Ռուսաստանի քաղաքացի 45-ամյա Իլիա Մատվիենկոն մարտի կեսերին է հայաստան եկել մոսկվայում ողնելով կնոջն ու երկու երեխաներին մասնագիտությամբ քիմիկոս է աշխատում էր մոսկովյան ընկերություններից մեկում բայց Ուկրաինայում ապերազմի պատճառով ռուսաստանի դեմ սահմանված պատժամիջոցների հետևանքները ստիպեցին հայաստան գալ Ну, причин много несколько, то есть и Паճառները մի քանիսն են, այդ թվում քաղաքական, բայց գլխավորը աշխատանքային խնդիրներն էին, որովհետև բարձր տեխնոլոգիական ընկերությունները կախման մեջ են եվրոպական երկրներից եւ գիրառվող ճաճամիջոցները մեծ դժվարություններ էին ստեղծում սկսած վճարումներից, Swift համակարգի անջատումներից ոչ թե մատակարարման հետ կապված խնդիրներ։ Առաջին դժվարությունը բնակարան գտնելու հետ էր կապված։ Ասում են, միջնորդի միջոցով է գտել բնակարան ու պայմանագրում տեսել է, որ իրենից առաջ բնակարանը ամսական 100 000 դրամով էր տրվում վարձակալության, իսկ իրեն 180 000-ով են տվել։ Չնայած դրան Մոսկվայի համեմատ թե բնակարանի թե տրանսպորտի ու ապառնի գները Հայաստանում մատչելի են։ 3 ամիս է там։ Դեռևս նվազագույնը 3 ամիս այստեղ կմնամ։ Հետո տեսնեմ ինչ փոփոխություններ կլինեն եւ նոր միայն պլաններ կկազմեմ ապագայի համար։ Գուցե հենց այստեղ էլ մնամ, եթե գործերս լավ դասավորվեն։ Իլյան Հայաստանում դեռ ընկերներ ունի, բայց ցանոթացել է Ռուսաստանից ժամանած այլ քաղաքացիների հետ ու նրանց հետ շրջել Հայաստանում։ Շատ է հավանել։ Սևանում եմ եղել, Էջմիածնում, նաեւ այլ տեսարժան վայրեր եմ գնացել։ Իլիան Հայաստանում արդեն աշխատանք գտել է։ Շուրջ երկու շաբաթ է փորձնական աշխատանքի է անցել Կիրառական Քիմիայի ինստիտուտում, որտեղ միայն բարձր որակավորում ունեցող մասնագետներ են աշխատում։ Այստեղ օրգանական սինթեզ են կանոնում, աշխատում են մnthունված ու ինց ծանոթ մեթոդներով։ Հիմա աշխատում ենք Ճապոնիայի եւ այլ երկրների համար պատվերների վրա։ Մեր արտադրած նյութերը օգտագործվում են ամենատարբեր ոլորտներում՝ տեղագործությունից մինչև հետազոտությունների իրականացում։ Институту мод 30 աշխատակից կա։ Իլիայինэл Սիրով ընթունել են, ասում են, լավ մասնագետ է։ Միշտ քիմիայի մեջ եմ։ Ես 8 տարի աշխատել եմ նաև Սնդի արտոնաբերության մեջ։ Սնդի քիմիական հավելումներ ենք մշակում Մոսկվայում։ Իլյան թեպետ դեռ հերրու ապագայի համար պլաններ չի կազմում, բայց եթե այսպես շարունակվի, կնոջն ու երեխաներին էլ Հայաստան կբերի ասում է։ Առաջին ու ամենամեծ դժվարությունները Հայաստանում արդեն հաղթահարել է, իսկ Ռուսաստանի անորոշ ապագան ոչ մի հեռանկար չի խոստանም።